Բարի երեկո։ Դուք դիտում եք Ամեկ+-ի iFE+ հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Ընտրություններից 1 օր առաջ տեղի ունեցած բռնության հետևանքով արդյոք չպետք է չմիացնում կասեցվեին ընտրությունները։ ԿՀ նախագահ Տիգրան Մկուչյանը հայտարարել է, որ կենտրոնական եւ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները որևէ հիմք չեն գտել դրանք կասեցնելու համար։ Երկու թեկնածուների վստահված անձին որևէ դիմում, որևէ բողոք չի ներկայացվել։ Չկա որևէ դիմում բողոք հանձնաժողովում, որ ինչ որ մեկը չի ներկայացել, որովհետեւ արկա են եղել ինչ-ինչ պատճառներ։ Չկա ներկայացված դիմում թեկնածուի կողմից, որ իրենք չեն կարող մասնակցել քվեարկությանը պայմանավորված ինչ-ինչ հանգամանքներով, որ խախտվել են, խոչընդոտվել են նրանց իրավունքները։ Ժառանգություն կուսակցությունը միանում է Արդարություն Հայաստանին արշավին, որի մեկնարկը տվել են Սերժ Թանկյանը, Վահե Բերբերյանը, Ատոմ Էգոյանը եւ այլ մտավորականներ համայն աշխարից։ Նախաձեռնությունը ոչ է ասում համակարգային կոռուպցիային, մենաշնորներին, դատական անհավասարությանը, ոստիկանության բռնի գործողություններին։ Հայաստանը կարող է եւ պետք է դառնա հնարավորության, ստեղծագործության, ժողովրդավարության եւ հույսի երկիր անհանգիստ տարածաշրջանում։ Այլ ընտրանքն աներևակայելի է, հայտարարել է նախաձեռնությունը։ Հայ գրողների ստեղծագործությունները կթարգմանվեն եւ կտպագրվեն Գվիդեոն ռուսական ամսագրում։ Համարելով սա կարեւոր, այդուհանդերձ Գուլիվեր հրատարակչության նախագծի ղեկավար Վադիմ Մեսեսը լսարանի մեծ բանակ չի ակնկալում։ Вы знаете, если российские даже российские писатели не очень интересны российскому читателю, то давайте хотя бы поговорим их армянскими писателями. iFest միջազգային թատերական փառատոնի շրջանակներում հոկտեմբերի 1-ից 8-ը Հայաստանում կլինեն 250 արվեստագետներ, արտ մենեջերներ, միջազգային փառատոնների նախագահներ։ Երևանյան 12 բեմաարտակներում կցուցադրվի շուրջ 50 ներկայացում։ Փառատոնի նախագահ Արթուր Հոկասյանը նշում է. 70 երկրում մեր մասին գիտեն։ Մեր ռեյտինգը շատ բարձր է եւ մեր վստահության կրեդիտը շատ բարձր է։ Մնում է հնարավորություն ունենանք։ Ռուսաստանում տեղի ունեցած պետական դումայի ընտրությունները Ռուսաստանի հեռանկարի համար վատ ավարտ են կանխատեսում։ ԹՏՄ-ի հետ զրույցում ասաց Ռուսաստանի հեղինակավոր ֆինանսիստ Պուտինի անդիմախոս Սլավա Ռաբինովիչը։ Նա նշեց, որ Ռուսաստանի իշխանությունների քաղաքականության հետևանքով կացան երում է եւ շուտով պայթելու է, վնասելով ոչ միայն անմիջական մասնակիցներին, այլև շրջապատողներին։ Հայաստանի շահերից է բխում ոչ թե Պուտինին աջակցելը, այլ փախնելը, որքան հնարավոր է արագ եւ հեռու Պուտինյան Ռուսաստանից։ Հակառակ դեպքում Հայաստանը եւս ավելի ու ավելի կխորանա աղքատության եւ քաոսի մեջ, նշել է Սլավա Ռաբինովիչը։ Ազգային ժողովի պատգամավոր Թևան Պողոսյանը դիմել է իր գործընկերներ Նիկոլ Փաշինյանին եւ Էդմոն Մարոխյանին նամակով, որում մասնավորապես ասված է. «Ֆիկցիա է այն գաղափարը, թե իշխանության ձայները միևնույն է ֆիքսված սեգմենտ են եւ պետք է պայքարել անդիմության ձայներին տիրանալու համար։ Սա իշխանության խայծն է, որ ընդունել եք։ Այսօր ձեր հրապարակային փոխադարձ հարցակումները մեծ հաջողով տարածում են, իսկ արդյունքում Շարքային մարդը սկսում է մտածել. «Դե լավ, սրանք դեռ բան չունեն կիսելու ու սենց են անում, բա որ իշխանություն ունենան, ինչ կանեն»։ Արդյունքում դուք պայքարում եք ոչ թե ընդդիմադիր ձայների համար, այլ ձայներ եք ուղարկում իշխանությանը», գրում է Թևան Պողոսյանը։ Ղազախստանի նախագահ Նուրսուլտան Նազարբայևը հոկտեմբերի 12-ին կայցելի Ադրբեջան, այս մասին ասել է Ադրբեջանի էներգետիկայի նախարար Նաթիզ Ալիևը տնտեսական համագործակցության 13-րդ Ղազախա-Ադրբեջանական միջկառավարական հանձնաժողովի նիստում։ «Մենք անհամբերությամբ սպասում ենք Նուրսուլտան Նազարբայևի այցին»։ Ղազախստանի եւ Ադրբեջանի նախագահների միջև եղբայրական հարաբերությունները երկու սյուներ են, որոնց վրա են հիմնված երկու անկախ պետությունների բոլոր քաղաքական, տնտեսական եւ բարեկամական կապերը», ասել է Ալիևը։ Օրվա լրահոսը։Էկոնոմիկայի նախարար Արտվիկ Մինասյանի եւ վարչապետ Կարեն Կարապետյանի միջև որևէ լարվածություն չկա։ Թվացյալ լարվածությունը ինձ թվում է ընդհանրապես ավելի շատ որոշակի առանձին այսպես հատվածների ցանկությունն է, քան թե իրականում կա։ Վարչապետի եւ նախարարի լարված հարաբերությունների մասին խոսակցությունները ծագեցին այն բանից հետո, երբ կառավարության առաջին իսկ նիստում նոր նշանակված Կարեն Կարապետյանը հայտարարեց, որ չի հավատում նախարարի ասացին։ Մեր լրագրողները մի քիչ ոնց որ թե հետ են սովորել, ավելի լավ չէ՞ արդյոք, որ կառավարության նիստերը լինեն ավելի այսպես բաց։ Իդեպ նախարարին տեղեկացրեցին նաև, որ իր կուսակից Արմեն Ռուստամյանը շոու էր որակել վարչապետի այդ քայլը։ Ինքը համաձայն չէ։ Յուրաքանչյուր
Մարտունի իր աշխատանքի ոճը։ Արցիկ Մինասյանը սակայն երկար չի մնա էկոնոմիկայի նախարարի աթոռին, որտեղ պաշտոնավարեց 7 ամիս։ Հրաժարական տալու խնդիր չկա։ Այո, պարոն վարչապետը նոր դիրքում, նոր խնդիրների մասով այլ անձի տեսնելու ցանկություն է հայտնել։ Լրատվամիջոցները գրում են, որ էկոնոմիկայի նախարարի պաշտոնից ազատվելուց հետո Արցիկ Մինասյանը կզբաղեցնի բնապահպանության նախարարի աթոռը։ Այո, եղել է առաջարկ։ Եղել է առաջարկ տարբեր ուղություններով։ Պարոն Մինասյանը փակագծերը չի բացի եւ չի ասի, թե հատկապես որ ուղություններով աշխատելու առաջարկ է արվել։ Ինքը չի ասի նաեւ, թե ինչ հիմնավորումով վարչապետը չի ուզում աշխատել իր հետ հենց այս աթոռին։ Յուրաքանչյուր վարչապետ ինքն է նախընտրում այն թիմը, այն անձին եւ այն դիրքը, որտեղ որ տեսնում է առավել արդյունավետ մեխանիզմ։ Ես նորից եմ ասում, որևէ սահմանափակում, որևէ ձգտում ամեն գնով գտնվել մի դիրքի վրա ինքնանպատակ չէ։ Լրագրողներից մեկը պարոն Մինասյանին հիշեցրեց, որ եկել է նոր վարչապետ, որը քաղաքական համաձայնագրերի վրա չի նայում եւ աշխատում է իր տնտեսական ծրագրերով։ Արտվիկ Մինասյանը մի քիչ այլ կարծիքի է։ Ցանկացած նախարար կամ վարչապետ չի կարող շեղվել այն գծից եւ այն ուղղությունից, որն ամրագրված է երկու քաղաքական ուժերի միջև կնքված համաձայնագրից։ Առայժմ դաշնակցական նախարարի Կարեն Կարապետյանը չի շեղվում այդ համաձայնագրից, դաշնակցությունը խնդիր չունի շեղումների դեպքում դուրս գալ իշխանությունից։ Այդ պրիմիտիվ մոտեցումը, որ մենք եկել ենք աթոռներ զբաղեցնենք, դա կարծում եմ արդեն շատ հին թեզեր եւ կիրառելի չի։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները նմանվում են խնամիական, բարեկամական, ֆինանսական, գործադիր եւ վարչական լծակների ազդեցությամբ ընթացող գործընթացների։ Իմ ընտրություններում ընտրված համայնքապետերը, քաղաքապետերը նույն հաջողությամբ ծառայելու են բոլոր իշխանություններին։ Հոկտեմբերի 2-ին տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ կլինեն 6 մարզում։ Մինչ այդ սեպտեմբերի 18-ին մյուս մարզերում կայացած ընտրություններում հաղթեցին որոշ ոչ իշխանական թեկնածուներ։ Գագիկ Ջանգիրյանի կարծիքով դրանք իշխանության կողմից տակտիկական քայլեր են։ Տեղական բյուջեների այսօրվա իրավիճակում այդ սուղ զրոյին մոտ կամ գոյություն չունեցող այդ բոլոր համայնքապետերը մեկ ամիս, երկու ամիս հետո անպայմանորեն հայտնվելու են մարզպետների, մարզպետների տեղակալների, վարչական պետերի ենթակայության ներքո։ Արդյոք նոր ընտրական օրենսգիրքը, որի իրագործման մեխանիզմները ձևավորվեցին ընդդիմություն իշխանություն բանակցությունների արդյունքում, կարող է վերջապես նպաստել արդար ազատ ընտրությունների անցկացմանը։ Շատ համապարփակ, չգիտեմ, շատ բարձր էպիտետներով եւ այլ եզրերով չեմ ուզում կնորոշել, բայց կարևոր քայլ է, հուսանք որ այն էապես կամ զգալիորեն կփոխի ժողովրդի վերաբերմունքը։ Բայց այստեղ խնդիրը իմ կարծիքով, իմ տեսանկյունից նա է, որ այսպես ասած շեշտադրումը կատարվում է այդ համաձայնությամբ հետընտրական գործողությունների վրա։ Գագիկ Ջանգիրյանը 4+4+4 ձևաչափով ձեռքբերված վերջին համաձայնությունը համարում է շատ ավելի նեղ հարցերի շուրջ կոմպրոմիս, քան առաջին պայմանավորվածություններ, որը չիրականացավ։ Անկախության զորահանդեսը Ադրբեջանին ցույց տվեց, ինչ ուժ ունի Հայաստանը։ Սա աջակցումը նաև Ղարաբաղի հարցի լուծմանը, սա աջակցումը նրան, որպեսի կանխի լայնածավալ պատերազմները։ Ներկայացնելու համար, թե ինչ հզորության է Հայաստանի զինանոցն այս պահին, Պաշտպանության նախկին նախարարն ընթերցում է ռուս ռազմական գործիչ Լև Ռոխինի գրքից մի հատված։ По распоряжению руководителей Министерства обороны России были переданы армянской стороне ракеты «Скат» с дальностью стрельбы до 300 км. Специалисты понимают, удар этих ракет по Мингичаурской ГЭС снесет треть Азербайджана и полностью разрушит Баку. Իսկ ինչու այս զենքերը չօգտագործվեցին ապրիլյան պատերազմի ժամանակ տարածքային կորուստներ թույլ չտալու համար։ Այո, մենք կարող ենք գնալ նաև դրան, բայց այդ պահին դա նպատակահարմար չէ։ Դա գբերել լայնածավալ պատերազմ։ Դուք ուզում եք լայնածավալ պատերազմ։ Ռուսաստանը մշտապես հայտարարել է, թե կողմնակից է Հարավկովկասյան տարածաշրջանում ուժերի բալանսի պահպանմանը։ Հայաստանին վաճառելով այսպիսի զենքեր, որքանով վստահ լինել, որ նա Ադրբեջանին չի փոխանցի այդ երկրի տարածքը Սկադից ու Իսկանդերից պաշտպանող միջոցներ։ Ռուսաստանի շահերից չի փոխում, որպեսի նա տա իրան միջոց սրադեմ։ Առաջին այդպիսի միջոց չկա, Ռուսաստանը երբեք դա չի տա,
da călini S-400, իսկ ես 400-ը նա ոչ մեկին չի տալիս եւ չի տա։ Ինչ կարիք կա Ռուսաստանի հետ միասնական հակաօթային համակարգ ստեղծելու, եթե պաշտոնյաները մշտապես հայտարարում են, թե Հայաստանի հակաօթային համակարգն ամենաուժեղն է տարածաշրջանում։ Մեր հակաօթային պաշտպանությունը հզոր է, որովհետեւ մենք 92 թվից Ռուսաստանի հետ համատեղ այդ համակարգը իրականացնում ենք։ Պաշտպանության նախկին նախարարը հատկանշական է համարում, որ սեպտեմբերի 21-ին Հանրապետության հրապարակում ռուսական զենքից բացի այլ երկրի արտադրության ռազմամթերք չցուցադրվեց։ Սասնաձեռեր խմբի անդամ Վարուժան Ավետիսյանը չէր ցանկացել ներկա գտնվել իր կալանքի երկարացման գործով դատական նիստին։ Համարում է սա ուղղակի բեմադրություն եւ չի ցանկանում ներկա գտնվել եւ որևէ կերպ մասնակից դառնալ այդ բեմադրությանը։ Փորձաքննության նշանակելու որոշմանը ցանոթացնելուց բացի Վարուժան Ավետիսյանի մասնակցությամբ որևէ քնչական գործողություն չի կատարվել։ Դրանց իրականացման համար եւս 2 ամիս է անհրաժեշտ։ Այդ էլ հիմք է համարվել, որ խորհրդակցական սենյակից վերադառնալուց հետո դատավոր Արսեն Նիկողոսյանը որոշի 2 ամսով կարասնել Վարուժան Ավետիսյանի կալանքը։ Արա Զաքարյանի խոսքերով գործի ելքը վաղուց կանխորոշված էր, քանի որ դատանը նույն նյութերի հիման վրա մեկ այլ գործով նմանատիպ որոշում էր կայացրել։ Այսինքն այդ նյութերին տվել էր գնահատական եւ նման պայմաններում ակնկալել, որ նույն դատարանը Վարուժան Ավետիսյանի մասով բոլորովին տրամագծորեն հակառակ հետևության կհանգի, առնվազն միամտություն է։ Դատարանն այսօր երկարացրել է նաև Սասնաձեռեր խմբի մյուս անդամ Արամ Հակոբյանի կալանքի ժամկետը։ Վաղը նույն դատանում նշանակված է նաև Սմբատ Բարսեղյանի գործով դատական նիստը։ Նրա եղբայրը, սակայն, խմբի մյուս անդամների գործերով բոլոր նիստերին դատարանի Բաքում է լինում։ Դատարանը եղբորս կամ Սասնաձեռերին նույնն է, ինչ որ իմը կամ տան անդամներին կամ հայ ազգին է, որ ապրենք արժանապատիվ Հայաստանում։ Երևանի պետական համալսարանի ուսանող 23-ամյա Սմբատը ՊՊՑ շենքը գրավելու մասին ոչինչ չի խոսել։ Այս օրերի ընթացքում էլ հարազատները նրա մասին տեղեկություն են իմանում միայն փաստաբանի միջոցով։ Շատ լավ են իրանց դուխը, դրամադրվածությունը ոչ մի բան չի փոխը, ու այդ իրանց ողջույններ ուզում եմ փոխանցեմ իրանց կողմից ու ախորս կողմից ազգին բոլորիս, որ մենք շատ չընկճվենք, իրանք հաստատ ընկճված չեն։ Դատանուն վաղը կշարունակվեն Սասնաձեռեր խմբի մյուս անդամների գործով դատական նիստերը կալանքի երկարացման հարցով։ Իբրև ուսանող Շոստակովիչի Անդրանիկ Թորնը կատակում է Տիգրան Մանսուրյանը, քանի որ ես Ղազարյոս Սարյանի կոմպոզիցիայի դասարանի առաջին սանն եմ, իսկ նա հենց Շոստակովիչի մոտ է ուսանել։ Իդեպ Լազեր Մարտիրոսովիչը Շոստակովիչի մոտ սովորել է այն տարիներին, երբ մեծանուն կոմպոզիտորն իր ջութակի առաջին կոնցերտն էր գրում, որը ֆանտաստիկ կատարեց Սերգեյ Խաչատրյանը։ Շատ սիրված էր Հայաստանում, բացի այդ նաև իր տիկինը Նինա Շոստակովիչը աշխատում էր երկար տարիներ Ալիխանյանի մոտ, և նա այստեղ էլ նա մահացավ, և Շոստակովիչ այդ արդիվ եկավ այդ ցավը ապրելու Հայաստանում։ Շոստակովիչը միշտ սերտ կապի մեջ է եղել Հայաստանի հետ, հայ կոմպոզիտորների հետ, Արամ Խաչատրյանի հետ, նրանք դեռ երիտասարդ տարիներից մտերիմ հարաբերություններ ունեին։ Երջանկություն եմ ունեցել ծանոթ լինել Դմիտրի Դմիտրիչ Շոստակովիչի հետ, և ոչ միայն ծանոթ լինել, այլ բեմի վրա դողալ, երբ որ ինքը դահլիճում նստածելիս ես նվագում է իր կվարտետը, և հետո իրեն բնորոշ համեստությամբ եկավ շնորհավորեց իմ առաջին ելույթն էր կվարտետում, երկրորդ ջութակարի առաջին ելույթս, և եկավ իմսի կովեստի խոսքեր ասեց, կարծես ինքը ես էի, Շոստակովիչը մի քանի անգամ եկել է Հայաստան և Դիլիջանի կոմպոզիտորների միության այն քոթեջում, որտեղ հանգստացել և ստեղծագործել է, այժմ տեղադրված է հուշատախտակ։ Այստեղ է նա գրել իր 10-րդ լարային կվարտետը, նաև երաժշտությունը Համլետ ֆիլմի համար։ Սեպտեմբերի 25-ին ի պատիվ Շոստակովիչի 110-ամյա հոբելյանի Սերգեյ Խաչատրյանը ելույթ կունենա Սանկտ Պետերբուրգի ֆիլհարմոնիայի ակադեմիական սիմֆոնիկ նվագախմբի հետ մաեստրո Յուրի Տեմիրկանովի ղեկավարությամբ։ Կառավարության երեկվա նիստում առաջարկություն հնչեց իջեցնել քաղաքաշինության նախարարության կարգավիճակը և դարձնել այն կոմիտե,
Դնելով նաև այդ կառույցի վրա մշակութային հուշարձանների պահպանությունը։ Առաջարկի առաջին մասը թերևս տրամաբանական է։ Շինարարությունը վերահսկող նախարարություն մեզ առանձնապես պետք չէ իմ կարծիքով։ Հուշարձանների պահպանության հարցը ավելի բարդ է։ Ճարտարապետները որպես կանոն հակված չեն որևէ շինություն որակել որպես հուշարձան և եղած հուշարձանների հետ վարվում են կամայական ձևով։ Օրվա գլխավոր թեման։ Դեռ 10 տարի առաջ դատախազությունը ուսումնասիրություն էր կատարել և պարզել Երևանում, հատկապես կենտրոնում, չկա պատմամշակութային հուշարձան համարվող շենք, որի նկուղային հարկն օգտագործված, իսկ շենքի ճակատային մասը աղճատված չլինի։ Այստեղ կա երկու բևեռացման վտանգ։ Չէ՞ որ սա գեղարվեստի գործ չէ միայն, նա պետք է գործի և իր ժամանակի կողմից նետված մարտահրավերներին կարողանա համարժեք պատասխան տալ։ Շատ հաճախ քաղաքաշինության մեջ անդառնալի խնդիրներ կան, որ ինչ-որ ձևով վիրահատության միջոցով ինչ-որ կատարվում է, հետագայում շտկել չի լինի։ Հանրապետության 62, Զաքյան 6, 8, 10, գուցե առաջին հայացքից դժվար կլինի հասկանալ, սակայն այս շենքերը պատմամշակութային արժեք են ներկայացնում։ Դեռ 2006 թվականին դատախազությունն արձանագրել էր շենքերի սեփականատերերը առանց լիազոր մարմնի մասնագիտական եզրակացության և քաղաքաշինական փաստաթղթերի, իրականացրել են շինարարական աշխատանքներ խեղաթյուրելով հուշարձան շենքերի արտաքին տեսքը։ Հիմա էլ այստեղ շատ բան չի փոխվել։ Դատախազությունն էլ իրավունք ունի, մեր բոլոր քաղաքացիներն էլ իրենց հերթին կարծիք ունեն և ձևավորում են, որքան էլ դա լինի գուցեև սիրողական։ Իհարկե, օգտագործման խնդիրները սեփականության իրավունքի ձևերով ոչ մեկ չի արգելում, բայց օգտագործման ձևերը պետք է ներդաշնակ լինեն հուշարձանների պահպանման, վերակառուցման, օգտագործման խնդիրներին։ 2000 թվականի սեպտեմբերի 25-ին մշակույթի երիտասարդության հարցերի և սպորտի նախարարի և օպերա կլաբ ընկերության տնօրենի միջև կնքվել է պայմանագիր Ալեքսանդր Սպենզարյանի անվան օպերային և բալետի պետական ակադեմիական թատրոնի տարածքից 1050 քառակուսի մետրը 25 տարի ժամկետով վարձակալության տրամադրելու մասին։ Դատախազությունում փաստել են, խախտվել է հուշարձանի օգտագործման հիմնական նպատակը։ Հուշարձանը պետք է օգտագործվի սկզբնական և հարմարեցված գործառնական նշանակությամբ, հիմա էլ այստեղ բար է գործում։ Նմանատիպ արտասահմանյան փորձել կա, ես ասենք չէի մտածի, որ դա շատ կոպիտ խախտում է։ Օպերան ինք իր ամբողջականությամբ, իր ներքին միջոցառումներով այսօր անխախտելի ձևով իր աշխատանքը տանում է։ Եվ դա գուցեև ժամանակի պահանջով կամ ավելի կոմերցիոն առումով, չխանգարելով օպերայի աշխատանքային ռեժիմին, գործում է։ Կոմերցիոն առումով հետաքրքրություն է ներկայացնում։ Հուշարձանի օգտագործումը տնտեսական և այլ նպատակով թույլատրվում է, եթե այդպիսի օգտագործումը համապատասխանում է հուշարձանի բնույթին, չի վնասում դրա անվտանգությունը, չի նսեմացնում կամ աղճատում պատմական, գիտական և գեղարվեստական արժեքը։ Եթե ճարտարապետները որևէ վատ բան չեն տեսնում պատմական շենքի տեսքը աղճատելու մեջ, դա նշանակում է երկու բան. Նախ, որ չկա օրենսդրական պատշաճ բազա որևէ բան ապացուցելու համար, երկրորդ, հարգալից վերաբերմունքը մոտակա և հեռավոր անցյալի ստեղծագործությունների նկատմամբ ճարտարապետական միջավայրում առանձնապես չի խրախուսվում, այնպես որ Սառայի մասին արտահայտությունը պարզ լեզվի սայթակում չէր, դա օրինաչափություն է, միտում, որը հատուկ է ժամանակակից հայկական ճարտարապետությանը։ Այսքանից հետո կարելի է չզարմանալ, որ երիտասարդական պալատը քանդվեց և տեղը հիմա քարի հանք է աշխատում, որ Զվարթնոց օդանավակայանի հին շենքը քանդելուց պաշտպանում է ընդամենը մի քանի ճարտարապետ, և որ մայրաքաղաքի կենտրոնը թեև երբեմն շքեղ, բայց անդեմ և էկլեկտիկ տեսք ունի։ Անդեմ լինելը թերևս ամենամեծ արատն է։ Փակ շուկան, օրինակ, յուրահատուկ կոլորիտային ոճ ուներ, հիմա այն դարձել է ստանդարտ սուպերմարկետ։ Այստեղ գալիս ենք ամենակարևոր խնդրին։ Եթե պետությունը թույլ է, եթե նրա վերահսկողական մեխանիզմները չեն գործում, թելադրում են պատվիրատուները, մարդիկ, որոնք բավարար միջոցներ ունեն այս կամ այն ճարտարապետական լուծումը պարտադրելու։ Իսկ ովքեր են այն մարդիկ Հայաստանում և Սփյուռքում, որոնք միջոցներ ունեն, մենք շատ լավ գիտենք։ Ամեկ+ի զրուցակիցն է ճարտարապետ Հրաչյա Պողոսյանը։ Պարոն Պողոսյան, ինչպես եք վերաբերում քաղաքաշինության նախարարությանը կոմիտեի կարգավիճակ տալու։ Կարծում եմ, որ քաղաքաշինության նախարարությունը և քաղաքաշինությունը ընդհանրապես այն պաշտպանեցին, որ նա պետք է իհարկե նախարարության կարգավիճակով մնար։ Շատ ուրիշ նախարարություններ կան, օրինակ ինձ համար անհասկանալի, որոնք կարող էին միացվել, չգիտեմ, լուծարվել, բայց ոչ քաղաքաշինության նախարարություն։
Բայց նկատի ունենալով կոմիտեի հնարավորությունները եւ եթե Նարեկ Սարգսյանը մնում է կոմիտեի նախագահ, նրա անձը, նրա նախաձեռնական հնարավորությունները, կազմակերպվածությունը, որ ես բարձր եմ գնահատում, կարծում եմ, որ նա իր վրա այդ բեռը կվերցնի եւ կոմիտեն եղել էր կոմիտե բազմիցս անգամ սովետական ժամանակները, հետ սովետական շրջանում նույնպես հետո դարավ պետշին, հետո դարավ, չգիտեմ, նախարարություն, բան եւ այլ։ Այդ բոլորը պատմությունը կրկնվում է, այդ բոլորը անցել ենք։ Պետության դերը քաղաքաշինության մեջ, երբ որ պատվիրողը մասնավոր է, կատարողը մասնավոր է։ Ես կարծում եմ, որ այն խնդիրները, որոնք քաղաքաշինության նախարարությունը կարող էր իր վրա վերցնել, դա բնակչության տարաբնակեցումը, տարածքների զարգացումը, բան եւ այլ եւ այլ, հիմա չկա այդպեսի նախարարություն, որը այդ մեծ խնդիրներով, համա հայկական խնդիրներով կարող է զբաղվել։ Իսկ դա կարևորագույնը հենց դա է, որտեղ յուրաքանչյուր շենք կարելի է նախագծել եւ կառուցել առանց պետության, քաղաքապետարանների, գյուղապետարանների թույլտվությամբ։ Բայց այդ ընդհանուր քաղաքաշինական խնդիրները, որոնք միտված են բավական հեռու ապագայի մեր երկրի զարգացման, այդ դրանք հենց քաղաքաշինության նախարարության խնդիրն էին։ Հիմա կարծում եմ կոմիտեն միևնույն է այդ դապտի վերցնի իր վրա նույնպես։ Կոմիտեն պետք է նաև իր վրա վերցնի մշակութային արժեքների, հուշարձանների պաշտպանությունը, ճիշտ է, որ փոխանցվում է այդ կոմիտեին։ Անպայման պետք է փոխանցվի եւ փոխանցվի ոչ թե մաս-մաս, ասենք, այն շենքերը, ինչպես Նարեկ Սարգսյանը կարծեմ ասեց, ես լսեցի, որ միայն այն շինությունները, հուշարձանները, որոնք շինարարության կամ նախագծման ընթացքում են, այլ ընդհանրապես հուշարձանները պետք է, հուշարձաններով պետք է մի կազմակերպություն զբաղվի։ Եվ այդ կազմակերպությունը պետք է ունենա մասնագիտացված բազաներ, շինարարական, մասնագիտացված ճարտարապետական նախագծային հիմնարկություններ, որոնք ուրույն են, հուշարձանները նման չեն յուրաքանչյուր շենքի, ուրիշ ճարտարապետ այդ գործը չի կարողանել, ինչ որ կարողանել մասնագետ վերականգնողը։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ ճարտարապետ Հրաչյա Պողոսյանը։ Էջմիածնում հակամարտ կլանների զինված նախընտրական պայքարը այդ քաղաքի նախկին քաղաքապետ Հրաչիկ Աբգարյանի համար պարզապես թեթև խոսակցություն էր։ Պատկերացնում եմ, ինչ կլինի, եթե մարդիկ սկսեն ծանր խոսակցություն վարել։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք երկու շաբթի օրը։Հիմա տղային կռիվ են արե, թող գնան բարիշեն, հո շարունակություն չի լինելու, ամոթա, վերջապես հային չի կարելի։ Ты ещё жив, сын шакала? Иди сюда, поговорим по-мужски. Канай сюда, фраер! У тебя сейчас всё шалмано дрючить будем. Тебе говорят, фартовый, тебе! Иди сюда, тварь позорная!